Հարգելի պարոն քաղաքապետ, ինչ վերաբերում է շարժակազմի շարունակական արդիականացմանը, դուք վստահաբար եւ մեր հանրությունը կարծում եմ նույնպես հիշում ենք, որ այս տարի իրականացրել են 45 նոր տրոլեյբուսների ձեռքբերման մրցույթ, որի ֆինանսական միջոցները նաեւ հատկացվել են։ Այսօր վերջնաժամկետն է, որպեսզի համաձայնագիրը կնքվի մատակարար կազմակերպության հետ։ Աշխատանքային կարգով մեզ տեղեկացրել են, որ համաձայնագիրը ստորագրված իրենց կողմից այսօր կներկայացվի։ Ինչ վերաբերում է կանգառասրահներին, ուզում եմ ընդհանուր առմամբ կանգառասրահներին անդրադառնամ, կոնկրետ 50, իսկ իրականում ավելի շատ 384 կանգառասրահի տեղադրման մրցութային ընթացակարգ է մեր կողմից նախաձեռնվել եւ հայտարարվել Երևան Տրանս ընկերության կողմից եւ առիթը օգտագործելով խնդրում եմ բոլոր տնտեսվարողներին, որոնք կարող են հետաքրքրված լինել, ծանոթանալ այս ընթացակարգին եւ հայտ ներկայացնել, եւ բացի այդ գործընթացից ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ մինչեւ այս տարվա վերջ շուրջ 40 կանգառասրահներում մենք ունենալու ենք արդեն կահավորում նաեւ չվացուցակներով։ Այսքանը, շնորհակալություն։ Մենք հիմա էլ ունենք որոշ կանգառասրահներում չվացուցակով կահավորված էկրաններ, բայց դրանք 6-ն են։ 6-ն են, պարոն Դրանք այս պահին քաղաքապետ։ 6-ն են։ Մինչև տարվա վերջ մենք 40։ ունենալու ենք 40-ը։ Այո։